Պատերազմի ավարտից և հրադադարի հաստատումից ի վեր 28 զոհ են կունեցել, ցավոք այն ամբողջությամբ չի պահպանվում, վարչապետ։ Ցավոք պետք է նշեմ, որ կրակի դադարեցման ռեժիմն ամբողջությամբ չի պահպանվում, այս մասին առաջին ալիքի եթերում հարցազրույցի ժամանակ ասաց ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պատասխանելով հարցին Հայաստանն ինչպես է վերաբերում հրադադարի մասին նոյեմբերի 9-ին կնքված հայտարարության կետերի պահպանմանը։ Մենք կարող ենք արձանագրել, որ պատերազմը դադարեցվել է այդ հայտարարության առաջին կետի համաձայն։ Այդ առումով ես շատ բարձր եմ համարում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի դերն այդ հայտարարության իրականացման գործում։ Պիտի արձանագրենք, որ Լաչինի միջանցքի և սահմանի երկայնքով տեղակայված են ռուս խաղաղապահներ, որոնք Լեռնային Ղարաբաղում խաղաղության պահպանման առանցքային դերակատարներից են։ Այնուամենայնիվ, ցավով պետք է նշեմ, որ կրակի դադարեցման ռեժիմն ամբողջությամբ չի պահպանվում։ Սա արձանագրել են նաև խաղաղապահները, և ես հույս ունեմ, որ պատշաճ հետաքննություն կիրականացվի և կպարզվեն բոլոր դեպքերը, նշեց վարչապետը, որպես օրինակ բերելով վերջին աղաղակող դեպքերը։ Լեռնային Ղարաբաղում այգեգործական աշխատանքների ժամանակ ադրբեջանական դիպուկահարի կրակոցից սպանվել էր խաղաղ բնակիչ, տրակտորի մեջ կողքին էլ ռուս խաղաղապահ էր եղել, կամ դեպքը, երբ 5 հայ զինծառայողներ վիրավորում ստացան։ Ցավոք սրտի պիտի արձանագրեմ, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո մենք բազմաթիվ զոհեր և վիրավորներ ենք ունեցել, շուրջ 28 զոհ։ Նաև նկատի ունեմ Խծաբերդ 5 հաղեր հատվածում տեղի ունեցած միջադեպի զոհերին, հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած միջադեպերի զոհերին։ Սա իհարկե շատ անհանգստացնող է։ Նաև պիտի ասեմ, որ ռազմական գործողությունների դեպքեր նույնպես ունեցել ենք Խծաբերդ 5 հաղեր հատվածում, Սոտք Խոզնավար հատվածում տեղի ունեցածը, որը Եռակոմ հայտարարության կոպիտ խախտում է։ Կառավարության ղեկավարը նաև հայտնեց, որ հաստատված 40 գերիների մեծ մասը 90% երևարվել է նոյեմբերի 9-ի հայտարարության պատերազմից հետո և մինչև օրս ազատ չի արձակվել, իհեճուկս հայտարարության 8-րդ կետի, որտեղ հստակ ասվում է, որ ռազմագերիները պատաններն ու այլ պահվող անձինք պետք է ազատ արձակվեն։ Իմիջայլոց ադրբեջանի ձևակերպումները գերիների մասին տեղին չեն, որովհետև ըստ էության սեփական կամքից անկախ պահվող ցանկացած անձ գտնվում է այս կետի ներքո։ Ի դեպ, չկա նման տարբերակում նոյեմբերի 9-ից առաջ, թե հետո է տեղի ունեցել գերեվարումը, նկատեց ՀՀ վարչապետը։ Շարունակելով, կառավարության ղեկավարը նշեց, որ հաջորդ անհանգստացնող փաստը հրադադարի ռեժիմի պարբերական խախտումներն են։ Իհեճուկս նոյեմբերի 9-ի հայտարարության մինչ օրս հաստատված չէ նաև Շուշիի և Հադրութի բնակիչների վերադարձի իրավունքը։ Բացի այդ, մինչ այժմ տարածաշրջանային կոմունիկացիաները բացված չեն, թեպետ այս առումով բավականին աշխատանք է տարվում, և հույս ունեմ, որ առաջիկայում արդյունքի կհասնենք։ Այս ամենը մտահոգությունների տեղիք է տալիս հրադադարի ռեժիմի պարբերական խախտումները, Արցախում մեր զինծառայողների զոհվելու փաստերը հրադադարից հետո մեզ հանգեցնում են այն մտահոգության, որ այնուամենայնիվ Ադրբեջանը որդեգրել է ռուս խաղաղապահների գործունեությունը վարկաբեկելու ուղեգից, եզրափակեց Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի ժողովրդի մեջ, Հայաստանում բնակվող ժողովրդի, առասարակ երևի կասեմ, հայ ժողովրդի մեջ ինչ որ մի զանգված կա, որը մտածելու ունակությունից զրկվել է, ուղղակի զոմբիացել է, կամ զոմբիացած այս սրա կոմից է, կամ զոմբիացած նրա կոմից է, մի խոսքով, սենց սաղ քաղաքականացված են, սաղ քաղաքական գործիչ են, սաղ ապագան գիտեն, սաղ Նիկոլի ու Պուտինի կաբինետներում են ապրում, Բայդենի կաբինետներում են ապրում, ու ինչ ասես, չասես, ոնց որ ասած, պուստոյ վիստել, ուղղակի կրակում ես, դատարկ օդի մեջ կրակում ես, ոչ մեկ ոչ հիմա չի ուզում հասկանա, հիմա կոմենտների մեջ հաճախ կարդում եմ, ամեն մեկը ոնց մարդիկ ոնց են խոսում, ամեն մեկը ոնց որ նորից եմ ասում, Պուտինի կամ Բայդենի կամ Նիկոլի կաբինետում են ապրում։ Դրա համար ես նորից եմ ասում, հատուկ չեմ մտածում Հայաստանի ներքաղաքական իրավիճակի մասին, մեկ-մեկ ինչ-որ ռեակցիա տալիս եմ, բայց ինչպես դերում եք, քիչ ու մեղմ ռեակցիա եմ տալիս, իմ հետևորդներին խորհուրդ եմ տալիս, դուք էլ ինչ-որ ժամանակով գոնե մի քիչ հանգստանաք դրանից, հա։ Չեմ ասում, որ մոռանաք հայրենիքը, չեմ ասում, որ հայրենիքի խնդիրներով չցավակ, չմտահոգվեք եւ այլ եւ այլն, այդ ամեն ինչը պետք է, բայց ոնց որ մի որոշ ժամանակով հանգիստ թողեք, էլի, համ Հայաստանին, համ Հայաստանցուն, համ Հայաստանցին այդ հարցերը մի քիչ թողեք թոյեփեն, ամեն մեկը ոնց որ ասած իր կաշվի վրա կզգա, հա։ Նիկոլի համար իրան ճղողը ինքը իր կաշվի վրա կզգա, ճիշտ տեղնա ճղել, թե սխալ տեղնա ճղել, Քոչարյանի համար ճղողը ինքը իր կաշվի վրա կզգա, չգիտեմ, ամեն մեկը ոնց որ ասած ժամանակը վրեմի լեչիտ, դա մի քիչ ժամանակ անցնի, այն ինչը որ ես ասում եմ, ադամանդները որ շաղ եմ տվել, այդ ադամանդների որի եւ այդ ադամանդների վրա ադամանդները տրորել անցել են, մի որոշ ժամանակ հետո կպտտվեն,
կնայեն դրան ու միգուցե հետ կգան, որ ինչ-որ մի բան կվերցեն դրանից։ Ժամանակա պետք, հա, մի քիչ ժամանակա պետք։ Ես սրոկներ չեմ ասում, ամիս, երկու ամիս, տարի, կես տարի, 3 տարի, չեմ ասում, չեմ կարա ասեմ, բայց ժամանակա պետք, որպեսզի բուժվեն, ժամանակ վերեմի լեչիթ, մարդկանց մի քիչ գլուխները սկսեն ավելի թարմ աշխատացնել։ Թողեք հանգիստ, թողեք հանգիստ, իսկ ովքեր որ իմ հետևորդներն են, ես ձեզ խորհուրդ եմ տալիս չքաղաքականացվել, մտածել, մտահոգվել ոչ թե իսպայն ինչ-որ քաղաքական ուժերի հարցերով, այլ ազգային, որովհետև ես ձեզ հավատացնում եմ, այն քաղաքական, ռազմաքաղաքական խնդիրները, որ այսօր կան, ծառացած են Հայաստանի առաջ, դրանք իրականում շղար շատ, այսինքն դա խնդրի մակերեսն է, իսկ խնդիրը շատ ավելի խորքային է եւ խնդիրը ամբողջ ազգության մեջ է։ Այնպես որ այդ մակերեսի կեղտը թողեք մի քիչ լողա, ջրի երեսի վրա այդ կեղտը թող մի քիչ լողա, իսկ դուք մակերես մի հելեք, հլա ոնց որ ասած այն խորքային հարցերով ավելի շատ է ազգի մեջ ունեցած մնացած խնդիրներով կարելի է զբաղվել։ Իմ խորհուրդն է իմ հետևորդներին, ինձ վստահող հավատացողներին, նորից եմ ասում, մեր ազգի մեջ, անկախ նրանից, թե հայը որտեղ ապրում, Հայաստանում, Ռուսաստանում, Ամերիկայում, շատ խորքային խնդիրներ կան, նույնիսկ թուրքերի հետ, չգիտեմ, թշնամիների հետ եւ այլն, խնդիրներ շատ կան։ Եկեք դրանով հենց որ զբաղվենք, իսկ քաղաքականությունը մի քիչ թողենք։ Թողենք, թող ամեն մեկը իր դեմքը ցույց տա ժամանակի ընթացքում, իր գործով, իր արածով, իր չարածով, իր խոստվածով, խոստվածը կատարելով կամ չկատարելով, հա։ Գալա սпасել, սпасել։ Կրկնեմ նորից Նիկոլականների, կեղծ Նիկոլական, կեղծ չէ, դիմակավոր Նիկոլականների համար, նաև, չգիտեմ, ռուսաֆոբների մնացածի համար։ Ես ձեր ուղությամբ, իմ հիմնական ուղությունը դուք չեք, մի ստիպեք ինձ, չնայած արդեն ծառերը ստիպել են ինձ, շուտով պարտադիր նրանց մասին, այդ NDP-MNDP ինչ է կոչվում, ժողովրդական ever-never իրանց մասին պարտադիր ելույթ թողարկում դուս կգա, բայց առհասարակ այդ մեշկից հետևում բամբասանքներ հյուսելը, չգիտեմ, մի խոսքով չեմ ուզում եթերով ամեն ինչ ասեմ, ես գիտեմ էլ ինչով եք զբաղված, այդ ամեն ինչը կատարելը, ես գիտեմ դրա մասին, տեղեկացված եմ ու ուղղակի զգուշացնում եմ ձեզ, մի ստիպեք, եթե դուք մտածում եք, դուք շահելու եք, եթե ես նորից վերադառնամ ներքաղաքական հարցերով, սխալվում եք, չեք շահելու։ Մի ստիպեք ինձ նորից վերադառնամ հայկական ներքաղաքական տիրույթ, նույն խրոխտությամբ, նույն, չգիտեմ, ակտիվությամբ, նույն չորությամբ սկսեմ, նույն մի բան էլ ավել, սկսեմ քննադատել ու այն իրականության մասին, որ ես ընթացքում ես արդեն տեղյակ եմ ու շատ բաներ չեմ ասում, սկսեմ բացահայտել ու բոլորի դեմքերը ցույց տալ իրական։ Հիմա ինձ դա այդքան հետաքրքիր չի, անկեղծ ասած։ Մի ստիպեք ինձ։ Կրկնում եմ, լավ գիտեմ, ապացույցներով գիտեմ, ինչեր եք արել, ինչեր եք հենց հիմա անում, շարունակում իմ մեջքում անել, իմ մեջքի հետևը անել, բայց դադարեցրեք դա։ Դադարեցրեք։ Այսքանը կարամ ասեմ, եթերը կարճ էր, հա, մի ամեն դեպքում մի քանի հարցի պատասխան տամ ներքաղաքական վիճակից, Ռոբերտ Քոչարյանի ուրեմն այսօրվա հանրահավաքի մասին մի ասեմ, հերթական հանրահավաք, որի կարիքը ունենում են քաղաքական ուժերը, առավել եւս այն երկրներում, որտեղ լարված քաղաքական իրավիճակը, ռեյտինգի ծարավ ունեն բոլորը, այս իրավիճակում բարձր կոնկուրենցիայի բարձր, ուրեմն, մակարդակ կա եւ այլն, այս շրջանում քաղաքական գործիչները ոնց որ ասած իրենց ֆորմայի մեջ պահելու համար պարապում են, հա, ոնց որ ասած ֆորմայի մեջ մնան, այնպես որ ինչպես Քոչարյանը, այնպես Նիկոլ Փաշինյանը ու չգիտեմ մնացածը ժամանակ առ ժամանակ իրենց ակտիվությունը բարձրացնում են, հասցնում են միջև միտինգներին, որպեսզի պահպանեն, գոնե պահպանեն իրենց եղած հեղինակությունը, իսկ լավագույնը նաև ինչ-որ մի բան ավել շահեն։ Բայց բոլոր նրանք, ովքեր հույսեր են դնում, չգիտեմ, Նիկոլի միտինգների հետ, Քոչարյանի միտինգների հետ,
ծռերի մռերի միտինգների հետ, դրանք հույսեր մի դրեք, Հայաստանում այս պահին չկա նախապայմաններ հայ հասարակության մեջ, նախապայմաններ չկան, որպիսի մեծամասշտաբ փոփոխություններ կատարվի։ Այն խոսակցությունները, որ ամսի 9-ին բանա ստորագրվելու, չգիտեմ ինչ որ sense խոսակցություն կա, ես վաղուց դրա պատասխանը արդեն տվել եմ, ասեցի, որ ամենայն մեծ հավանականությամբ ոչ մի բան չի ստորագրվելու ամսի 9-ին, այսինքն վաղը հնարավորա լինի անոնս, այսինքն ոնց որ ասած ներկայացնեն, որ ինչ որ մի բան պլանավորել են կամ մշակում են ստորագրելու համար, բայց ստորագրություն չի լինելու։ Այնպես որ այսպես, հենց որ այսքան բան կարամ ասեմ, շնորհակալություն եթերի համար, առայժմ կհանդիպենք։ Իմիջայլոց ես շատ ակտիվ եմ Telegram-ում, YouTube-ում, Instagram-ում, TikTok-ում, Facebook-ում բավական пассив եմ, որտեղ Facebook-ի հարթակը գիտեք շատ վատ հարթակա, կեղտոտ հարթակա Facebook-ի հարթակը, դրա համար քիչ եմ դուրս գալիս Facebook-ում, այնպես որ իմ Facebook-յան էջի վրա կան սիլկեքը Telegram-ի, YouTube-ի ու մնացած տեղերի, պարտադիր գրանցվեք այդ ամեն տեղը, որպեսզի լինենք կապի մեջ։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։